Ոչ թե անձ որպես շնորհակալություն եմ հայտնում, այլ թանգարանի աշխատող, որովհետև դուք ստանվիրում եք ոչ թե ինձ, այլ թանգարանին, և ձեր ներդրումների շնորհիվ հարստանում է թանգարանի հավաքածուն։ Այսինքն մենք սա պիտի հարստացնենք, որտեղ սա մեր ծերունների ապագայի համար է, եթե դուք ձեր լուման ներդրեցիք այստեղ։ Սա էլ մեր կազմակերպության ամբողջ պատմությունն է, բայց 60 ամյակի։ Այս տարի նրանում է մեր կազմակերպության 70 ամյակը։ Սա նույնպես շատ ձեր տեսակն է, իրանահայ գաղութն է, որ այսքան դարերի ընթացքում հավատարիմ են նացել իր արմատներին, և կեցեք դուք։ Սա է նույնպես նորից մեր կազմակերպության անդամների Ստիկին Տիտուշ Արզույանի գիրքն է, ինքը մեր մոտ եղել է շատ լավ դերասան, բեմադրիչ, սա իր գիրքն է, բայց կարծում եմ գրքի միջոցով նաև կարող եք ծանոթանալ մեր թատերական ընդհանրապես կյանքին, որ Թեհրանում ունեցել եք, սա նույնպես ինքը իր կողմից Նվիրելաց ես։ Եվ նրես մար փոքրիքի շատակ մեր կազմակերպության 70 ամյակի փոքրիք նշանա սա ձեզ։ Դա շատ, խորին շնորհակալություն, խորին։